Սկզբնական փուլում ես կարծում եմ առանձնապես անակնկալներ չկային, այն քաղաքական ուժերը, որոնցից կային ակնկալիքներ, որ իրենք ամենից շատ ցանկություն ունեն թե մասնակցել ընտրություններին եւ թե հաղթել, իրենք փորձում են ի սկզբանե իրենց ռեսուրսները սեղանին դնել, ցույց տալ, որ իրենք բավականին լուրջ են տրամադրված։ Ես նկատի ունեմ, որ հաղթելու հավակնություններ ունեն, դա բնականաբար իշխող ուժն է, բայց այդ ապրելու երկիրը եւ կարծում եմ Հայկ Մարությանի գլխավորած քաղաքական ուժը հավակնություններ ունի հաղթելու։ Հաղթելու, երբ մենք ասում ենք, այստեղ արդեն կան տարբերակներ, այսպես ասենք, որովհետև հաղթել նշանակում է ամեն դեպքում 50+1 ձեն հավաքել, բայց եթե դա չի ստացվում, ապա քաղաքական ուժերը երևի թե դիտարկում են նաև հնարավոր կոալիցիաների տարբերակները։ Բնականաբար իշխանական ուժերը փորձում են, դիտարկում են տարբերակը իրար հետ հետագայում իշխանություն ձևավորել, երևանյան իշխանություն, քաղաքային իշխանություն, ոչ իշխանական ուժերը, ընդդիմադիր ուժերը դիտարկում են, ասենք, հնարավորության դեպքում իրար հետ փորձեն միանան եւ իշխանություն վերցնել եւ ընդդիմություն դարձնել քաղաքացիական պայմանագրին։ Այս առումով չեմ կարծում, որ մեծ անակնկալներ դեռևս կան։ Թերևս նաև կնշեի այստեղ քաղաքական կամպանիա տանող Մայր Հայաստանը, որը որի սկզբանե հայտարարել է, որ իր գլխավոր նպատակը ոչ այդքան ամենայն դեպս քաղաքի իշխանությունը վերցնելն է, այլ իշխանափոխություն իրականացնելը, իրենք ըստ էության իրենց սեփական քաղաքական օրակարգով են շարժվում։ Մյուսները այն երեքը, որի մասին ես ասացի, որոնք փորձելու են բնականաբար իշխանություն դառնալ, իրենք կարծում եմ այս կամ այն համաչափությամբ համադրելու են իրար հետ քաղաքական օրակարգը եւ քաղաքային օրակարգը։ Իհարկե ընդդիմությունը ավելի մեծ, այսպես ասենք, երևի ավելի մեծ հաճույքով այդ քաղաքական նաև օրակարգի մասին է խոսելու, որովհետև դա թերևս գործող իշխանությունների ակելեսյան գարշապատն է եւ ամնաթույլ կողմն է, այսինքն այստեղ իշխանությունը առանձնապես հաղթաթղթեր չունի եւ իշխանությունը բնականաբար ստիպված է լինելու, ստիպողաբար է խոսելու քաղաքական թեմաներից, փորձելով կենտրոնացնել ուշադրությունը ընտրազանգվածի քաղաքային թեմայի վրա, իսկ ընդդիմությունը, ես կարծում եմ, փորձելու է համադրել իրար հետ տարբեր փուլերում, այդ համամասնությունը կարող է փոխվել քաղաքական օրակարգը եւ քաղաքային օրակարգը, եւ ընդհանրապես կարծում եմ, որ ավելի շահեկան վիճակում քաղաքական պահանջարկի տեսակետից, քաղաքական տեխնոլոգիաների պահանջարկից կլինեն այն քաղաքական ուժերը, որոնք կարողանան հնարավորինս ճկուն լինել եւ փորձել ունենալ եւ պլան A եւ պլան B եւ համադրել այդ պլան A-ն B-ն նկատի ունեմ քաղաքային եւ քաղաքական օրակարգերը։ Պարոն Հակոբյան, օրինակ այս ընտրությունները կարող են իսկապես նախադեպ լինել իշխանափոխության համար, ինչպես օրինակ Մայր Հայաստանն է հայտարարում, որ սրանք դրա համար են։ Առասարակ մի քանի ոչ իշխանական անդիմադիր ուժեր են դրա մասին ասում, ասենք Մայր Հայաստանն է դրա մասին ասում, ապրելու երկիրը ընդհանրապես ասում է, որ ինքը իշխանափոխության գործընթացը սկսում է Երևանից։ Ես էլ եմ համոզված, որ եթե այնուամենայնիվ Երևան քաղաքում իշխանափոխություն տեղի ունենա, ապա բավականին արագ, այն էլ տարբեր մեթոդներով կարող է իշխանափոխություն լինել նաև ամբողջ Հայաստանում։ Դա տարբեր մեխանիզմներ ունի, սկսած արտահերտ ընտրություններից, արդեն խորհրդարանական ընտրություններից, վերջացրած այն բանով, որ պարտությունը Երևանում, որը որ հայաստանյան քաղաքական տրենդերի ձևավորման կենտրոնն է, քաղաքական մտքի կենտրոնն է եւ քաղաքական տրամադրությունները ձևավորող կենտրոնն է, այստեղ կարող են այնպիսի տրամադրություններ ձևավորել, որ իշխանությունը ինքը իրենով, այսպես ասենք, շատ արագ կսկսի, ինչպես ասում են, իշխանության բոլդու գայքերը թափել։
Բնականաբար իշխող ուժին մտահոգում են եւ վախեցնում են իհարկե հենց իր գլխավոր մրցակիցները, որոնց մասին մենք խոսեցինք։ Պարզ է, որ հիմնական գլխացավանքը դրանք են լինելու եւ այն ուժերը, որոնք թեպետ չեն կարողանալու լուրջ արդյունք ունենալ, ընդուպ միջև անցողիկ չեն լինելու, բայց իրենց քարոշչությամբ, քարոշչական աշխատանքով կարող են բավականին լուրջ վնաս հասցնել Ավինյանին եւ իր թիմակիցներին, Նիկոլ Փաշինյանի թիմին։ Իսկ այն ուժեր, որոնք վերջում հնարավոր է ԿՊ-ի հետ կոալիցիա կազմեն եւ այդ երբ արդեն քաղաքային իշխանությունը վերցնեն։ Այսինքն Քարոզարշավից հստակ է, թե որ ուժերն են ԿՊ-ի հետ կոալիցիա կազմելու։ Ես կարծում եմ, որ ընդհանրապես ընտրություններին մասնակցող է 14 կազմակերպությունները, 14 քաղաքական, այսպես եթե կարելի է այդպես անվանել, ուժերը, իրենք տարբեր նպատակներով են մտել պայքարի մեջ։ Ոմանք մտել են հաղթանակի համար, նրանց մենք հիշատակեցինք, ոմանք մտել են որպեսի քաղաքական օրակարգով ավելի մեծ խնդիրների համար պլազդարմ ձևավորեն, այդ թվում նաև գուցե նոր լիդերներ ի հայտ բերելու նպատակով, ոմանք խնդիր ունեն իրենց քաղաքական ստարտը արձանագրել, իսկ ընտրությունները բավականին լավ առիթ է դրա համար։ Բայց կան նաև ուժեր, որոնք մասնակցում են որպես դուբլյոր, այսպես ասեմ, կուսակցություններ, մայր կուսակցությունների համար, եւ իրենց հիմնական գործառույթը պետք է լինի կամ ձայն փախցնել, կամ փոշիացնել, կամ իրականացնել այն քարոշչությունը, որը որ մայր կուսակցությունը չի ուզում բացահայտ իրականացնել։ Եվ նման պայմաններում, գիտեք, ես նորից եմ ասում, չեմ բացառում, որ կարող են լինել 1-2 դեպք առավելագույնս, որ միջև ընտրություններ չհասնեն այդ կուսակցությունները եւ ճանապարհի վերջում, այդ վերջի օրերին, երբ դեռևս կարելի է հանել այդ ընդհանուր ցուցակից կուսակցությունը, կարող են հայտարարել այս կամ այն ուժի համար ընդհանուր առմամբ, բայց չեմ կարծում, որ դրանք շատ են լինելու, որովհետև այնուամենայնիվ հետագայում էլ կարելի է կոալիցիա ձևավորել, որովհետև եթե 0.2%-անոց կամ 0.1%-անոց քաղաքական ուժը, ասենք, ընտրություններից մի քանի օր առաջ հայտարարի, որ ինքը աջակցելու է օրինակ իշխանությանը, չեմ կարծում, որ իշխանությունը դրանից շատ մեծ տոկոս է ավելանալու կամ շատ ավելի լուրջ հաջողության է հասնելու, եթե իհարկե հասնելու է առհասարակ։ Նույնը վերաբերում է, ասենք թե, այն ուժերին, որոնք գուցե այս կամ այն ընդդիմադիր ուժի օգտին կարող են ձայն տալ։ Ես կարծում եմ, իրենք այնուամենայնիվ այլ ֆունկցիա ունեն, եւ ինչքան, իսկ եթե այդ ֆունկցիան ունեն, այսինքն սպոյլեր կուսակցությունները, քարոշչական գործառույթներ ունեն, ապա ինչքան երկար իրենք մնան, այնքան շատ կծառայեն իրենց մայր կառույցին։ Պարոն Հակոբյան, օնլայն տիրույթում ծաղրի առարկա է դարձել քաղաքական ուժերի կարգախոսները։ Օրինակ, ի՞նչ տպավորություններ ունեք դրանք իսկապես Քարոզարշավի համար լավ ընտրված կարգախոսեր են, թե իսկապես կա այդ արդարացի ծաղրանքը, որ կարգախոսները այդքան էլ համապատասխան չեն։ Գիտեք, ես իհարկե զուտ մասնագիտական առումով կոռեկտ չեմ համարի հիմա, որպեսզի ես էլ միանամ այդ ծաղրանքներին, գնահատականներ տամ կոնկրետ կարգախոսներին, զուտ մասնագիտական կոռեկտությունից ելնելով, իհարկե չեմ համարում, որ բոլոր կարգախոսներն են աշխատող, այսպես ասեմ։ Կան կարգախոսներ, ես կարծում եմ, որոնք հենց միտումնավոր են ընտրված այնպիսին, որպեսզի դառնան ծաղրանքի առարկա եւ հիշվեն, որովհետեւ այլ արժանիքներ, ասենք չունեն։ Հիմնականում ես տեսնում եմ, որ առայժմ կենտրոնացված է ուշադրությունը այդ ծաղրանքի առումով իշխող կուսակցության կարգախոսի վրա։ Ամենայն դեպս մենք տեսնում ենք, որ բավականին լուրջ տրոլինգների, լուրջ ծաղրանքների, լուրջ վերափոխումների առարկա է դարձել։ Նորից եմ ասում, դա հետագայի խոսակցություն է կամ գուցե մեր կորել անցնի, բայց կան նաև իմ կարծիքով բավականին դիպուկ կարգախոսներ, նորից հիմա դրա մասին
չեմ ուզի բանանել, որոնք պարունակում են եւ քաղաքական իմաստ եւ միաժամանակ նաեւ կարծես թե կարողացել են համադրել դա քաղաքային թեմայով։ Ես առումով առայժմ այսքանը կարգախոսների վերաբերյալ եւ ընդհանրապես տեխնոլոգիաների վերաբերյալ, որոնք կիրառվում են։ Մի ճշտում անեմ, քաղաքական կոմպոնենտը այս ընտրություններում ավելի շատ է, քան օրինակ քաղաքական ուժերի կողմից ծրագրեր ներկայացնելը։ Քաղաքի վերաբերյալ։ Այո։ Ես կարծում եմ ոչ, ես կարծում եմ այն ինչ որ մենք միջև հիմա տեսել ենք, համենայն դեպս ավելի շատ բացի Անդրանիկ Թևանյանի գլխավորած քաղաքական ուժից, որը որ ի սկզբանե հայտարարել է, որ իր հիմնական նպատակը դա քաղաքական օրակարգն է։ Հա, եւ թերևս միայն քաղաքական օրակարգն է, անկախ ամեն ինչից ինչը հայտարարվում, մնացածը ավելի շատ կարծում եմ շեշտը դերևս շեշտը առայժմ դնում են քաղաքի թեմաներին։ Ճոպանուղիներ, մետրոներ, գազելներ եւ այլը եւ այլը։ Հա, մյուսները այդ նույն թեմաները, այդ քաղաքային թեմաները, որոնց մասին խոսում են այդ հիմնական խաղացողները, իրենք դարձնում են իրենց համար քննարկման առարկա, այսինքն քաղաքական օրակարգն էլ առայժմ ձևավորում են լիդերները։ Ամեն ինչ իրենց շուրջ է խոսվում, նույնիսկ իրենց ծրագրերի շուրջ։ Ես կարծում եմ, էլ ավելի է դա խորանալու, այսինքն ասել, որ հիմա դեռևս քաղաքական կոմպոնենտը ավելի մեծ է տեսակարար կշիռը կամ քաղաքայինը, դեռևս ես 3 օրվա արդյունքներով երևի թե այդպես չէ։ Քաղաքայինը առայժմ ավելի ակտիվ է քննարկում, ավելի արդիական է, բայց չեմ բացառում, որ շատ արագ, ասենք մի շաբաթից հետո կարող է քաղաքականը ավելի ակտիվ լինել, ավելի արդիական լինել, որովհետև դա կախված է նաև նրանից, թե ինչ քաղաքական գործընթացներ տեղի կունենան, թե Արցախում, թե Հայաստանի շուրջ, ցանկացած իրադարձություն քաղաքական կարող է կտրուկ փոխել մրցակիցների քաղաքական ծրագրերը, օրակարգերը։ Պան Հակոբյան, 1 տարի առաջ իշխող ուժը, երբ որ գործընթաց էր սկսել Հայկ Մարությանին պաշտոնազրկելու, ասում էր, որ համագործակցությունը կառավարության և քաղաքապետարանի միջև չկա, թեկուս իշխող ուժի միջև և քաղաքապետի չկա։ Հիմա եթե պայմանականորեն Հայկ Մարությանը վերընտրվում է քաղաքապետ, չէ՞ որ նա հակասություններ ունի կառավարության ղեկավարի հետ։ Հիմա այդ համագործակցությունը կրկին բացակայելու է, չէ՞։ Ընդհանրապես մենք դա հենց դրա մասին խոսեցինք, չէ՞, որ եթե իշխանափոխություն լինի եւ Նիկոլ Փաշինյանի սրտի թեկնածուն չլինի Երևանի քաղաքապետ, ապա այնպեսի իրավիճակ կարող է ստեղծվել երկրում եւ իշխանության ներսում եւ առասարակ ներքաղաքական դաշտում, ինչու՞ չէ նաև արտաքին քաղաքական տրամադրություններն է կարող են փոխվել, որ շատ արագ իշխանափոխություն կարող է տեղի ունենալ։ Այսինքն ես չեմ կարծում, որ եթե Երևանում հիմա հաղթի ոչ իշխանական թեկնածուն, ապա այդ նոմինալ իշխանության հետ համագործակցությունը ակտուալ է լինելու։ Ես կարծում եմ բավականին արագ պրոցեսներ են գնալու, ընթանալու, որոնց արդյունքում չի բացառվում նաև իշխանափոխություն ամբողջ երկրի մասշտաբով, եւ ես կարծում եմ, որ հիմա ընդհանրապես բոլոր քաղաքական ուժերի, շահագրգիռ քաղաքական ուժերի, ոչ իշխանական քաղաքական ուժերի գլխավոր նպատակներից մեկը նաև պետք է լինի այն, որպեսզի համոզեն մեր ընտրողներին, բնակչությանը, որպեսզի իրենք ակտիվորեն մասնակցեն ընտրություններին, որովհետեւ пассивությունը, չմասնակցությունը դա լատենտ կերպով քվեարկել է նշանակում իօկուտ իշխանության, որովհետև այդ պարագայում իշխանությունը սովորաբար իր վարչական ռեսուրսների շնորհիվ կարողանում է ընտրության բերել իր կողմից վերահսկելի զանգվածին, իսկ երբ այդ մասնակցությունը ցածր է լինում, այդ մասնակցածների քանակը, որը հաշվարկվում է մասնակիցների թվից, երբեմն կրկնապատկվում է, ինչպես դա եղավ, ասենք 21 թվականի ընտրություններում, երբ Նիկոլ Փաշինյանի քաղաքական խումբը
բավականին համեստ արդյունք ցույց տվեց, բայց քանի որ 49.5% մասնակցություն էր ընդամենը, իրենք վերջնարդյունքում ստացան 54% ձայն։ Ոչնչից։